Ես քանի օր կլինի, որ ես վիճակն է։ Հա, հին շատ եմ, հա գործի գնում գալիս եմ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ահա, Գագի Շամշան։ Մեստը մեսա, այլ այն կողմն էլ կա։ Ահա, որ վիճակա։ Գիտեք ինչ կա, ժողովուրդ էլ ա մեղավոր։ Ժողովուրդն է մեղավոր, շատ մեղավոր է ժողովուրդը։ Բայց ես հոտը բանը։ Սնչում ենք։ Ժողովուրդը տան ռեմոնտ է լավ, ընդքը հոտը, մեկ է նա բարձ է ամբարձ է։